Եվ այսպես ողջույն սիրելի բարեկամներ, հրատապտեղ եկատվություն, միացեք մեր ալիքին, որպիսի առաջին հենց դուք տեղեկանաք ամենակարևոր իրադարձությունների մասին, իսկ մենք անցնում ենք առաջ։ Այսօրվա դրությամբ տեղեկատվությունները են շրջանառվում, որ թշնամական Ադրբեջանի վրա կա ամենաքիչը 3 պետության կողմից ձևավորվող հարձակում։ Հիմա կանդրադառնանք հերթով։ Առաջին պետությունը դա Ռուսաստանն է, երկրորդը Իսրայելը, երրորդը Թուրքիան։ Այս 3 երկրները Ադրբեջանին աջակցել են 2020 թվականի պատերազմում հաղթանակ տանելու համար։ Ադրբեջանը օգտվելով այս պետությունների հիմնական և մշտական աջակցությունից կարողացավ նպատակներին հասնել, իսկ հիմա այդ երկրները բոլորը ունեն խնդիրներ և այդ երկրները Ադրբեջանից պահանջներ են ներկայացնում։ Մասնավորապես, սկսենք Ռուսաստանից, իհարկե մենք միշտ խոսել ենք ու հիմա էլ տեղին կլինի ասել, որ Ռուսաստանը Կուրսկի շրջանում ունի մեծ պրոբլեմներ, որի լուծումը տեսնում է դաշնակից պետություններ գտնելով և նրանց օգտագործելով իր շահերի համար։ Լավագույն տարբերակը իհարկե մնում է Ադրբեջանը, որովհետև Ադրբեջանին իրանք օգնել են ու հիմա եթե Ադրբեջանը իրանց չօգնի, ռուսական խաղաղապահ զորքը Լեռնային Ղարաբաղը կարող է ուղղակի սահմանազատել ադրբեջանցիներից և Ղարաբաղ վերադարձնի հայկական բնակչությանը։ Սա Պուտինը Բաքվում Ալիևին նախազգուշացրել է։ Եվ հետո Իսրայելը, քանի որ ունի խնդիրներ Իրանի հետ կապված, ինքը ամենօր սպասում է իրանական կողմից ռազմական նոր գործողություններ իր դեմ, և Իրանը պատրաստվում է ռումբեր կիրառել Իսրայելի ուղղությամբ, և Իսրայելը, քանի որ ինքը օգնել է Ադրբեջանին մեծ քանակությամբ զենք հատվել, որը պետք է չաներ, բայց արել է, ինքը դրա հստակ պատճառը ունի, այսինքն ինքը, որ Ադրբեջանի հետ համագործակցում էր, նստել քննարկել են, որ Ադրբեջանը գտնվում է Իրանի հետ սահմանին և բավականին մոտ նաև մայրաքաղաք Թեհրանին, և Ադրբեջանի հետ ռազմական համագործակցությունը կարելի է սերտացնել հանուն Իրանին ոչնչացնելու, և հենց իրանցները սրա մասին իրանք գիտեն, թե ինչպիսի սպառնալիք է ներկայացնում Իրանից հենց Ադրբեջանը։ Ադրբեջանական իշխանությունները Ռուսաստանի ու Իսրայելի հետ աշխատեցին, բայց իհարկե ամբողջությամբ նրանց աջակցել է Թուրքիան, ավելի շատ, ավելի մեծ և ավելի եղբայրական աջակցություն ցույց է տվել Թուրքիան, որը չգնահատվեց, այսինքն Ադրբեջանը ռուսների պարտքը տվեց և դեռ շարունակում է տալու, դեռ կտա, Իսրայելի ցանկությունները կատարում է հենց Լեռնային Ղարաբաղի տարածքում, ստեղծվում են ռազմաբազաներ, որտեղ որ կտեղակայվեն իսրայելցի զինվորականներ, և սրա մասին վստահենք, որ գիտի Իրանի հատուկ ծառայությունը։ Ինչ վերաբերվում է Թուրքիային, Թուրքիան էլ տեսնելով, որ Ադրբեջանը քայլ առ քայլ հեռանում է իր ձեռքի տակից և շարժում է դեպի Մոսկվա, դա Թուրքիայի համար մեծ խնդիր է, ինքը կորցնում է իր երկրորդ պետությունը, և Թուրքիան պետք է ամեն ինչ անի, որ Ադրբեջանին հետ պահի դեպի Ռուսաստան գնալուց, բայց անհնարին է, եթե ռուսների պարտքը չտա Բաքուն, ապա Ռուսաստանը Ղարաբաղը հետ կվերցնի ու շատ դաժան ձևով։ Սա շատ հնարավոր իրադարձություն, այնպես չի, որ հիմա մարդիկ կլնենք ասեն, դա անհնարին է, գրավել, պրծել են, չեն գրավել։ Ռուսաստանը թույլ է տվել, որպեսզի այդ տարածքներում լինի պատերազմ, ամբողջությամբ իրանք հաշվարկել են և գծել են ամբողջ պատերազմի ընթացքը, բանակցությունները և սպասելիքները, և հստակ քայլ առ քայլ իրենց ցանկություններին հասել են, և իրենց ցանկությունները եղել է հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղը պետք է ամբողջությամբ դատարկվի և անցնի ադրբեջանական վերահսկողության տակ։ Ռուսաստանը խոսքը տվել է և իր խոսքի տերը եղել է կատարել է։ Հիմա Ադրբեջանի հերթն է ռուսական քմահաճույքները կատարելու, որը Թուրքիային դուր չի գալիս, և Թուրքիան կունենա խնդիրներ Բաքվի իշխանությունների հետ։ Նախ նրա պատճառով, որ իրանք հայտարարեցին, թե Թուրքիան մեզ չի աջակցել և որևէ երկիր չի աջակցել, Ադրբեջանը այդ հաղթանակին հասել է միայնակ կռիվ տալով իր բանակով, իր Ալիև ղեկավարով։ Իհարկե Թուրքիայից ևս գտնվեցին մարդիկ, ովքեր որ այս հայտարարությունները շատ ծանր տարան, և շատերը նույնիսկ չկարողացան իրանց զսպել, և մի քանի թթու խոսք հայտարարություններ արեցին Ադրբեջանի ղեկավարության հասցեին, բայց հիմնականում կարողացան մնացած կարևորագույն պաշտոնյաները իրանց զսպել, և Ալիևին շատ
դաժան չդատեցին, ինչը որ պետք է արվեր։ Ադրբեջանի նախագահը ինքը իրանով արդեն ոչնչացրել է հարաբերությունները Թուրքիայի հետ։ Եվ հիմա Հայաստանի Հանրապետությանը, որ ասում են Հայաստանը ոչ մեկին պետք չի, Հայաստանը սենց նենց ու Լուկաշենկոն էր հայտարարում, Ադրբեջանը այսօր պետքա 3 երկրների, որոնք տարբեր երկրներ են։ Ռուսաստանը Իսրայելին թշնամի է համարում, Թուրքիան Ռուսաստանին է թշնամի համարում, եւ այսպես շարունակ։ Իրանը Ադրբեջանին է սկսել թշնամի համարել։ Ադրբեջանի շատ բան ուզողներ կան, բայց այդ բաները Ադրբեջանի օգտին չեն, այսինքն ավելի լավ է մենք ոչ մեկին պետք չդինենք, քան մեզ շահագործեն բոլորը։ Լուկաշենկոն ինքը պետություն չունի, այդ պետությունը գոյություն չունի, Բելարուսիա գոյություն չունի, դա Ռուսաստանի Դաշնությունն է իր Բելարուս մարզով, եւ ուղղակի չգիտես ինչիա ձևավորվել Բելարուս պետություն, երևի այնտեղ այդ պետությունը ձևավորել են, որպիսի Եվրոպայի հետ ավելի մոտ հարաբերություններ ստեղծվի եւ լինի ինչ-որ մի ձեռք ռուսների կողմից, որը կլինի անկախ եւ կկարողանա սանկցիաների դեպքում աջակցել Ռուսաստանին, ինչպես որ Բելարուսը այսօր անում է։ Չնայած որ Ադրբեջանը ավելի շատ է սկսել Ռուսաստանին աջակցել, դրա համար էլ այսօր մենք տեսնում ենք ինչ է կատարվում։ Պուտինը, որ գնում էր, խոնարհվում էր ադրբեջանցների գերեզմանների առաջ ծնկաչոք, նույնիսկ Ալիև այդպես չէր խոնարհվել իր հարազատների կամ իր ազգակիցների զոհվածների գերեզմանների առաջ, բայց Պուտինը չոքած խոնարհվում է ինչ-որ ադրբեջանցների շիրիմներին, սա խայտառակություն է։ Հայաստանի Հանրապետությունից այդ հանրապետականները, շարմազանովները, Սերժ Սարգսյանները մեկը չկանգնեց, ասի Ռուսաստանը այս դեպքում սխալվեց, Ռուսաստանը սենց, Ռուսաստանը նենց, թող կանգնեն եւ մի երկու հատ հայտարարություն անեն Ռուսաստանի դեմ, մի հոգի չգնաց ու բողոքի ակցիա չարեց Ռուսաստանի դեսպանատան առաջ։ Իհարկե Լուկաշենկոին ցավ պատճառելու համար Բելարուսի դեսպանատան վրա տարբեր բաներ շպրտելը զվարճալի կարող է թվալ, չնայած որ հարուցվել է քրեական գործ, բայց ինչ ունեք դուք ասելու Ռուսաստանին։ Բելարուսը Ռուսաստանի ստրուկն է, իրան շատ բանի տեղ է պետք չի դնել, որովհետև ինքը իրանով ոչ մի բան է, իր գլխավոր ղեկավարը Պուտինն է եւ հրահանգողը։ Եթե բան ունեք ասելու, ասեք Ռուսաստանի նախագահին, ինչը որ դուք չեք կարողանալ եւ երբեք էլ չեք անի։ Իհարկե Հայաստանը Ռուսաստանի դեմ չի կարող երբեք դուրս գալ, ինչքան էլ որ ռուսները սկսեն ավելի վտանգավոր խաղալ, մեկը Հայաստանը ինքը իրանով որևէ մեկի դեմ դուրս չի կարող գալ, Հայաստանի համար միայն այլ աջակիցներ եւ այլ հովանավորներ են պետք, որոնք կօգնեն այս ծանր վիճակից պետությունը հանել։ Իսկ մենք այսօր այս տեղեկատվությունները հստակ ներկայացրեցինք ձեզ, որպեսզի հասկանաք, թե ավելի ծանր վիճակում գտնվող Ադրբեջանը ինչպիսի ապագա ունի։ Հայաստան ինքը ծաղկուն ապագա ունեցող պետություն է, եթե իհարկե մոտ ապագայում չքաշվի ներքաղաքական եւ արտաքին քաղաքական տարբեր խաղերի մեջ ու չկործանվի, բայց եթե Հայաստանը զգուշ խաղա, ապա դարերով կապրի։ Իսկ Ադրբեջան ինքը արդեն իսկ իր մեքենայի գնացող շարժվող մեքենայի ակների պտուտակները արդեն թուլացել են, կեսի վրա էլ չկան եւ այդ մեքենայի ակները տեղից թռչելու է եւ շարժը կանգնելու է մեծ վթարով։